Այսօր ամսի 10-ը 06-ով, այսի այդ վրացական տերմինալն է, начальствոն է։ Մտնում ենք սենյակը, ոչ մեկ չկա, ոչ մեկ կտրականապես չկա։ Էսի այդ դուսն է, որտեղ որ վեգալում են, այս սենյակից ուղարկում են այն սենյակը, այսինքն սաղվաղ չլում են, ու էսի կոչվում է կառավարություն, որը որ հարց է լուծում։ Էսա դուսը ցույց կտամ։ Ոչ մեկ, ոչ մի, ընդհանրապես ոչ մի հարցի ոչ պատասխանում են, ոչ էլ շոֆերները առավոտվանից այդ կաբինկի մեջ պլյուս 30 աստիճան շոգին, կաբինկի մեջ ապրելով, այս դեմը ինչքան ավտո տենում եք, հեսա ցույց կտամ։ Դեմը ինչքան ավտո տենում եք, սրանք սա հայկական ավտոներն են։ Ոչ ասում են հիմա ենք անալիզ վեկալելու, ոչ ասում են վաղը, այս շարքը որ տենում եք, այսինքն կայնած, սրանք սա հայկական ավտոներ են, պլյուս դրան են հետևի ռյադերով են կայնած։ Ասում են երբ եք վեկալելու անալիզ, այսօր եք վեկալելու, վաղն եք վեկալելու, մյուս օրն եք վեկալելու։ Կտրականապես ոչ մեկ, ոչ մի բան ոչ ասում է, ոչ էլ բան են անում։ Ու մեր երկիրը կոչվում է կառավարություն, տրանսպորտի կապի նախարարը, հարցը լուծվել է, պայմանավորվածություն կա։ Այս 3 օր այդ ձեր պայմանավորվածությունն է, դուք երևի ձեր հարցերը տան մեջ չեք կարող լուծեք, ձեր տան մեջ ձեր հարցերը չեք կարող լուծեք, ընկել եք պետության հարցերն եք լուծում, չեք կարող լուծեք, ախպեր, թողեք, գնացեք, թող գա այս իշխանությանը մարդ, ով որ այս հարցերին լուծում կտա։ Առավոտ հայկական ավտոները եկել են կայանեն, որ անալիզի համար հերթ պահեն, ստե անալիզի այդ գործողությունը կապի, հայկական ավտոները ստեից հանում են, թուրքական ավտոները կայնեցնում են։ Նայեք, այս շարքը սա հայկական, այս իմ հետևի շարքը սա հայկական ավտոներ ա եղել կայնած։ Այդ սա հայկական ավտոները հերթի մեջից հանել են, թուրքական ավտոները բերել են կայնեցրել են, ասել են գնացեք, մոտիկանում ենք, հարցնում ենք, ասում ենք, երբ կլինի, ոնց կլինի, խի կլինի, ինչ կլինի, ասում են չկա, կարող է մի ժամից լինի, կարող է մի շաբաթից լինի, կարող է մի ամսից լինի։ Ոչ մի պայմանավորվածություն էլ չկա, հետևի սա ռյադը հայկական ավտո է։ Խնդրեմ, հլը ստե։ Հայկական ավտոներ։ Մտնում ես ընդ ներսը, ընդ начальствոն է նստած, ասում ես ձեր начальствոն ով ա, ուր ա, եթում ես начальствոն տեղում չի ընդհանրապես։ Մոտիկանում ես, ումը մոտիկանում ես, գռեհիկավարի գեշ, քեզի լարում են ստեից։ Էս ազգին սարքել եք ամենավերջի ազգը, ով հասնում ա, Նիկոլ, քո ասած դոմփում ա։